Շատ սիրելի գործընկերներ, հերթական անգամ արդեն 5-րդ կամ 6-րդ անգամ ձեզ ողջունում ենք Edu Armenia-ի հարթակից այս 2 օրերի ընթացքում, հերթական անգամ ասում ենք բարև Հայաստան, բարև Արցախ եւ բարև Սփյուռք։ Շատ ուրախ ենք, որ Edu Armenia 2021 գիտակրթական աշխատաժողովի մասն եք կազմում եւ երկրորդ աշխատանքային օրվա վերջին նիստի մեկնարկն ենք ազդարարում։ Շատ հետաքրքիր ու շատ կարևոր նիստի մեկնարկ ենք ազդարարում, որի առաջի հատվածը 3 ենք ներկայացրել։ Այսօր մեզ մի քանի գործընկերներ են միացել, ովքեր որ իրենց գիտելիքն ու փորձառությունը ձեզ կներկայացնեն։ Edu Armenia-ի հարթակում վերջի 6 ամիսների ընթացքում մի շատ հետաքրքիր ծրագիր ենք իրականացնում, դա կոչվում էր արդյունավետ դասավանդում եւ ուսումնառություն, այն իրականացնում էր Տիկին Վիկի Խլոպյանը, ով Բոստոնի համալսարանի չափորոշիչների պատասխանատուն է եւ ուսուցիչների վերապատրաստման պատասխանատուն էր։ Մեր շատ սիրելի Տիկին Վիկին իր ժամանակը, իմացությունը, փորձառությունը այսպես մեր գործընկերների հետ է կիսել եւ այսինքն ներկայացրել է 8 գաղափար այս 6 ամիսների եւ ուսումնառության ընթացքում, իսկ մեր գործընկերները այդ բոլոր գաղափարները տեղայնացրել են, կյանքի են կոչել, իրականացրել են ու բերել են իրենց փորձառությունը։ Մեր գործընկերներից այսօր ես մեծ ուրախությամբ ու պատասխանատվությամբ պիտի ազդարարեմ, որ առաջի 4 գաղափարները 3 ենք ներկայացրել մեր հարթակում, ավելի լայն հասարակության շերտի ներկայացուցիչների ու դասավանդողների համար եւ հաջորդ 4 գաղափարները այսօր ենք ներկայացնելու եւ այդ մեր հրաշքը գործընկերները, ովքեր որ իրենց իմացություն ու փորձառությունը ներկայացնելու են, կարծում նկատել եք, որ մենք աշխատաժողովի այս նիստի անվանումը դրել ենք եռացող կաթսա։ Ինչի եռացող կաթսա, որովհետև գաղափարներն են եռալու մեր հարթակում։ Մարդիկ գաղափարները վերցրել են, տարել են, տեղայնացրել են, օգտագործել են, յուրաքանչյուրը յուրովի ստեղծագործել է, հետ է վերադարձել մեր հարթակ այդ ամբողջը ձեզ հետ կիսելու համար։ Եվ մեծ սիրով ու պատասխանատվությամբ ուզում եմ ձեզ ներկայացնել այն գործընկերներին, ովքեր որ իրենց փորձն են ձեզ ներկայացնելու եւ նրանք են Ալիտա Դարփինյան, Ալիտա, ճիշտ եմ չէ՞ ասում, Դարփինյանը, Անահիտ Դալաքյանը, Լուսինե Բալայանը, Մերի Սարգսյանը, Քրիստինե Մարդանյանը, Սոնա Ադամյանը եւ Լենա Գալստյանը։ Ես այլևս երկար չեմ խոսի, սիրով հարթակ փոխանցեմ մեր գործընկերներին, ովքեր մի փոքր կպատմեն իրենց մասին եւ կներկայացնեն իրենց փորձառությունը։ Շնորհակալություն, համեցեք։ Շնորհակալություն, ողջույն, ես Ալիտա Միրիբյանն եմ, աշխատում եմ Դիլիջանի թիվ 4 հիմնական դպրոցում, դասվար եմ։ Այսօր ես ձեզ սիրով կներկայացնեմ դասի համապատասխանեցում թեման, որը շատ հետաքրքիր եւ շատ անհրաժեշտ գիտական տեսություն է։ Սա տարբերակված ուսումնառության շարունակությունն է, որը յուրաքանչյուր առաջատար երկրի ուսումնական պլանի պարտադիր բաղադրիչ է։ Այս թեման ավելի նպատակալից եւ ցուցմունքներ է տալիս տարբեր գործիքների կիրառության հասնելու նպատակին։ Տարբերակումը նշանակում է տալ ցուցումներ, որոնք անհատական կարիքները կբավարարեն։ Ուսուցիչը պետք է կարողանա որոշել, թե ուսումնառության քանին, որպեսզի կարողանա օգնել բոլորին տարբեր մակարդակներում հասկանալ եւ հասնել վերջնարդյունքին։ Տարբերակված ուսուցում իրականացնելու համար պետք է սկսել փոքր քայլերից։ Այն է թույլ տալ սաներին ընտրել ուսումնառության ձևը, այսինքն ինքը որոշի, թե ինչպես է ցանկանում ներկայացնել տվյալ նյութը, բանավոր թե գրավոր, որն է իրեն ավելի հոգեհարազատ, որն է իր մոտ ավելի լավ ստացվում, արդեն փոխի անջան։ Ավելի բարդ մոտեցում է ամբողջական դասի կմախ ստեղծելը։ Ուսուցիչն է ընտրում դասը, թեման կամ համապատասխանող չափորոշիչը։ Դրանից հետո ուսուցիչը որոշում է, թե ուսումնառության քանի տարբեր մակարդակների նա պետք է անդրադառնա։ Խնդրում եմ փոխել։ Քանի որ դասարանում ունենք 3 մակարդակի աշակերտներ,
թույլ, միջին եւ ուժեղ, պետք է տարբերակել 3 տեսակի նյութեր կամ գործընթացներ 3 տեսակի աշակերտներին համապատասխանեցնելու համար։ Դասարանի կարգավորման մասին։ Դասը սկսելուց առաջ պետք է սաներին տրամադրել դասի նպատակը։ Ես ասացի, որ անպայման պետք է նպատակը բանավոր կամ գրավոր թեման ներկայացնել եւ հետո նպատակը ու ցույց տալ, թե որտեղից ուր պետք է հասնի աշակերտը։ Տրամադրել կազմակերպչական ռազմավարություններ։ Փորձս ձեզ ներկայացնելու ժամանակ այդ ամենը միշտ սաներին հիշեցնել վերջնաժամկետները, գնահատել ոչ թե ամեն դասին սովորողի տրված պատասխանը, այլ ամբողջ թեմայի յուրացումը, յուրաքանչյուր շաբաթ կառուցողական հետադարձ կապ տալ։ Այժմ վերեմ օրինակներ սեփական փորձից։ Մայրենի դասի երկրորդ դասարանում հայոց բանակը թեման սկսեցի մինի դասով, այսինքն ներկայացրի, որ այսօր մենք ուսումնասիրելու ենք մեր ժողովրդի հերոսական էջերը, տեղեկատվություն ենք հավաքագրելու արքաների և զորավարների մասին, վերջում ստեղծելու ենք մեր հաղթանակների մասին պատմող մեծ գիրք։ Դասի նպատակն էր սովորողների որոնողական կարողությունների ձևավորումն ու զարգացումը, համագործակցությունը։ Դասարանը բաժանեցի խմբերի, այնպես որ յուրաքանչյուր խմբում լինեն տարբեր հնարավորության և սովորելու ոճեր ունեցող երեխաներ և կարողանան օգնել միմյանց։ Յուրաքանչյուր խմբին տվեցի համապատասխան մակարդակի հանձնարարություններ։ Օրինակ, առաջին խմբին հանձնարարեցի կարդալ դասանյութից Հայկ Նահապետի մասին, քննարկել, ուսումնասիրել լրացուցիչ նյութեր և այստեղ առաջին անգամ օգտագործեցի գրաֆիկական կազմակերպիչ, որը ինձ օգնեց ուղղություն տալ սովորողին, օգնել դուրս բերել հիմնական միտքը, կարճ պատասխանել տրված հարցերին և վերջում օգտագործել այդ տեղեկատվությունը բանավոր կամ գրավոր գործունեության մեջ, ինչպես օրինակ տեղեկությունների վերաբերյալ ամփոփիչ-փոքր պարբերություն գրելը։ Երկրորդ խմբին հանձնարարեցի կարդալ և վերլուծել Արգիշտի թագավորի մասին լրացուցիչ տեղեկատվություն, առանձնացնելով հիմնական մտքերը, նախագծել մոտեցումներ պաստառի ձևավորման համար և կրկին օգտագործեցի գրաֆիկական կազմակերպիչը։ Երրորդ խմբին հանձնարարեցի կարդալ և վերլուծել Տիգրան Մեծի մասին, լրացուցիչ նյութեր դուրս բերել, այդտեղից անհրաժեշտ տեղեկատվությունը հավաքագրել, կազմակերպել խմբի այնպես, որ յուրաքանչյուրը հստակ իմանա աշխատանքի ներկայացմանը։ Գրաֆիկական կազմակերպիչը օգնեց ինձ հստակեցնել պահանջը, սովորողներին տալ այնպիսի հարցեր, որոնք պահանջում են տեղեկատվության հավաքագրում և ամփոփում, թույլ են տալիս սաներին հարմարավետ զգալ և հիշեցնում են, թե ինչ անել, ինչ ուղղությամբ գնալ։ Առանձին աշխատելուց հետո խմբերը ներկայացրին իրենց աշխատանքները և միացնելով բոլոր խմբերի ձևավորած պաստառները ստացանք մեր հաղթանակների մասին պատմող մեծ գիրք, որը կոչեցինք Հաղթամատյան։ Այսպիսով աշակերտները ուսուցչի դեր են կատարում և միմյանց ավելի լավ են սովորեցնում, ավելի մատչելի և հասկանալի լեզվով հաղորդակցվում են։ Կարող ենք տարբերակել բովանդակությունը, կարող ենք տարբերակել ուսումնառությունը գործընթացի միջոցով, կարող ենք պրոդուկտը տարբերակել կամ տարբերակել ըստ հետաքրքրության, բայց բոլորին գնահատելու համար պետք է ստեղծել ռուբրիկ, գնահատման սանդղակ։ Խնդրում եմ, ինչպես տեսնում եք, այստեղ պաստառի տեսքը նշված է, որ պետք է ունենա վերնագիր, որի համար երեխաները կստանան 1 միավոր, համապատասխան նկար, հիմնական միտք,
եւ ամփոփիչ նախադասություն կամ փոքրիկ պարբերություն։ Խնդրում եմ փոխեք։ Այս է մեր վերջնարդյունքն է այդ գիրքը, որը մենք ստացանք ի վերջո։ Ճիշտ է, այս ամենը միանգամից սահուն եւ հեշտությամբ չի տրվում։ Աշակերտները բազմազան են, տարբեր, դժվար են աշխատում խմբում, նամանավանդ կրսեր դպրոցում։ Փոքրիկների հետ պետք է երկարատև աշխատել եւ այդ ամենը իրականացնել փոքր քայլերով։ Ամենակարևոր մասը, որը ուսուցիչը պետք է զգա եւ անպայման օգտագործի, փոխեք, դա ուսուցման րոպեներն են։ Ուսուցման րոպեներ։ Դա չպլանավորված հնարավորություն է, որ առաջանում է դասարանում, երբ ուսուցիչը իդեալական հնարավորություն ունի իր աշակերտներին ավելին առաջարկելու։ Ուսուցման րոպեները այն չէ, ինչ որ դուք կարող եք պլանավորել, այլ անցողիկ հնարավորություն է, որը պետք է ուսուցիչը զգա եւ բռնի այդ պահը։ Դա ուսումնական հատված է, որտեղ սաները ամբողջությամբ ներգրավված են։ Այդ րոպեները հազվադեպ են լինում։ Դրանք հատուկ փորձառություններ են, որոնք սաները հիշում են ողջ կյանքի ընթացքում։ Այսինքն այն պահն է, երբ աշակերտի մոտ հետաքրքրություն է առաջանում եւ տպավորվում են նրա մոտ այդ պահերը։ Հիմա մի օրինակ կբերեմ, որ ավելի պարզ լինի խոսքս։ Պետք չի փոխել դեռ։ Երբ դասավանդում է առաջին դասարանում, օրվա վերջին տեխնոլոգիայի ժամներ եւ հանկարծ երեխաներից մեկը սկսեց լաց լինել, թե սոված է եւ բուլկի է ուզում։ Այդ ժամանակ մեր դպրոցում դեռ ճաշան չէր գործում եւ փորձում է հանգստացնել նրան, բայց ինձ մոտ չէր ստացվում եւ ես որոշեցի դասարանի հետ նշելով բուլկի պատրաստելու բոլոր բաղադրիչները, այդ քայլաշարը, խմորը սկսեցինք հունցել եւ բոլոր երեխաները մտան դերի մեջ, սեղանի վրա հունցում էին եւ ի վերջո իրենց այդ սեղանի վրա երբ որ հունցում են խմորը, մենք ինչ ենք անում։ Ուրեմն բաղադրիչները նշելով հունցեցինք եւ ի վերջո երբ արդեն բուլկին հեցինք, պատրաստ էր, սիրով երեխաներից մեկը ձևացրեց, որ բուլկիները դասավորում է ափսեի մեջ եւ մատուցեց Արտյոմին։ Ուրեմն հետ պատկերացնի Արտյոմն էլ մտավ դերի մեջ, ինչքան ինքը սոված էր։ Պահը չկորցնելով խնդրեցի Արտյոմին, որ կիսվի ընկերների հետ, ասում եմ Արտյոմ ջան, չէ որ եւ ընդունեց իմ առաջարկը, հյուրասիրության վերադարձան տուն։ Երկար ժամանակ աշակերտները եւ ծնողները խոսում էին այդ օրվա մասին եւ պատմում բոլորին, թե ինչպես ենք մենք պատրաստել բուլկին։ Շատ տարիներ անցան, բայց այդ դեպքը դեռ չեն մոռանում եւ այդ օրվանից ոչ մի աշակերտ երբեք մենակ ինչ որ բան չի ուզում։ Պետք է լինի ընկերների հետ։ Հուսամ պարզ ներկայացվի, թե ինչ են ուսուցման րոպեները եւ վերջում ցանկանում եմ խորհուրդ տալ, որ կիրառի գրաֆիկական կազմակերպիչներ, այն շատ է օգնում եւ ուսուցչին եւ երեխաներին հստակ պատկերացնել, թե ինչպես պետք է աշխատել եւ ինչ քայլերով առաջ գնալ։ Այսքանը, շնորհակալություն ձեր ժամանակը ինձ տրամադրելու եւ լսելու համար, ինչպես նաեւ անչափ շնորհակալ եմ մեր շատ սիրելի Տիկին Վիկի Խրլոպյանից մեզ այսքան կարեւոր եւ հետաքրքիր տեսություններին ծանոթացնելու համար։ Եվ շնորհակալություն Եդո Արմենիային դասընթաց կազմակերպելու եւ այս հարթակը մեզ տրամադրելու համար։ Եթե հարցեր ունեք, անեմ, եթե ոչ, հարթակը տրամադրենք հաջորդ մեր։ Կարծես չունենք հարցեր, Տիկին Ալիտա, սահուն կերպով անցնենք հաջորդ խոսնակին։ Շնորհակալ ենք ձեզ անչափ։ Տիկին Քրիստինե Մարտենյան։ Շնորհակալություն Յանի ջան։ Կարծես թե լավ էր ասում, հա, խնդիր չունենք։ Ահա, լսում եք կապված։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ ողջունել իմ սիրելի գործընկերներին։ Ես Քրիստինե Մարտենյանն եմ, ներկայացնում եմ Տավուշի մարզի Կանձակարի միջնակարգ դպրոցը։ Դասավանդում եմ հայոց լեզու, գրականություն, հասարակագիտություն առարկաները։ Էդո Արմենիայի կրթական հարթակը ստեղծեց հրաշալի հնարավորություն
որի շնորհիվ մենք հաղթարեցինք ժամանակը, տարածությունը, դարձանք Վիկի Խլոբյանի ուսանողները։ Եղանք այն երջանիկներից, որոնք ծանոթացան, բացահայտեցին, սովորեցին եւ ամենակարևորը կիրառեցին 21-րդ դարում լայնորեն տարածում ստացած գիտական տեսություններ։ Շատ լավ հասկանալով, որ կրթությունն է դրական փոփոխություններ բերողը։ Իսկ կրթության ոլորտում զարգացումներն այնքան արագ են, որ ուղղակի պետք է հեվ վազել։ Շնորհակալ ենք Լիլիթին, Սեդային, Տիկին Վիկի Խլոբյանին, մեր ուսուցչական մեծ ընտանիքին եւ առհասարակ բոլոր ուսուցիչներին։ Այսօր ինձ համար մեծ պատիվ եւ պատասխանատվություն է կիսվել իմ փորձառությամբ։ Ներկայացնել թեմայի վերաբերյալ իմ ընկալումները կրթության մշակներին, սիրելի գործընկերներիս։ Միջև նյութին անդրադառնալը եւ թեման նշելը, թեև արդեն սայթի վրա երևում է, թե ինչի մասին պետք է խոսեմ, շատ կխնդրեի, որպեսզի զրուցարանում գրեիք բառակապակցություններ կիրառելով նպատակ բառը։ Ինչպիսին պետք է լինի նպատակը, ինչ է նպատակը։ Եթե դժվար չէ, մի քանի վայրկյան խնդրում եմ տրամադրել եւ զրուցարանում գրել։ Բայց միշտ դուք կգրեք, ես այս ընթացքում կփորձեմ ներկայացնել ուրեմն խելացի նպատակ թեման։ Արդյունավետ դասավանդման եւ ուսումնառության հենքային գաղափարներից մեկը խելացի նպատակն է։ Խելացի նպատակ կամ օտարալեզու smart goal։ Goal բառացի նշանակում է նպատակ։ Smart խելացի։ Ինչը նաև անգլերենում ինքը բառախաղ է, հապաղում։ Սահիկի վրա ինքը հստակ պատկերված է եւ այս հապաղումը այստեղ արդեն բացված է։ Միտքս պետք է շարունակեմ հետեւյալ ասույթով. Եթե չես պլանավորում անելիքներդ, ուրեմն պլանավորում ես անհաջողությունդ։ Նպատակային եւ արդյունավետ է համարվում այն աշխատանքը, որը նախապես պլանավորված է։ Իսկ պլանավորման առաջին եւ առանցքային քայլը հստակ նպատակի սահմանումն է։ Խելացի նպատակները ըստ երևույթին անհրաժեշտ են բոլոր ոլորտներում, բայց այսօր մենք կդիտարկենք այն կրթության ոլորտում։ Եվ այստեղ մի փոքրիկ, այսպես հումորային ինտրիգ եմ ուզում հնչեցնել, երբ ասում ենք խելացի նպատակ, ուրեմն պետք է հասկանալ, որ կան նաև անխակ նպատակներ։ Հիմա մենք կփորձենք հասկանալ, այդ չակերտավոր անխակ նպատակները իրականում որոնք են։ Կամ երբ որ մենք փորձենք հասկանալ, թե ինչպես պետք է սահմանել խելացի նպատակներ, արդեն կտարանջատենք, որտեղ պետք է ուրեմն մենք այդ վրիպումները թույլ չտանք, որպեսզի չունենանք ոչ խելամիտ նպատակներ։ Ինչ է խելացի նպատակը։ Փորձենք միասին վերլուծել եւ հասկանալ եւ ի վերջո ինչպես սահմանել խելացի նպատակ, կծանոթանանք Տիկին Վիկի կողմից մեզ տրամադրված քայլաշարին։ Նախ դասավանդման արդյունավետությունը ապահովելու համար, վերջնարդյուն կունենալու համար կարևոր նախապայման է դասին հանգամանորեն նախապատրաստվելը։ Սա ենթադրում է նյութի մանրամասն ծանոթանալը եւ դասի ողջ ընթացքը պատկերացնելը։ Այն ինչ սովորաբար մենք անում ենք, երբ որ պատրաստում ենք օրվա դասի պլան պատրաստելով օրվա դասին, երբ որ մենք տարեկան աշխատանքային պլան ենք ներկայացնում կամ պլանավորում ենք թեմաները, տարեկան թեմատիկ պլանավորումներ ենք պատրաստում։ Թերևս բոլորս նկատել ենք, որ ամենակարևորը նպատակը հստակ գիտակցելն է։ Այսինքն, ուր ենք ուզում հասնել, վերջնարդյունքը, ինչ ճանապարհով, ինչ միջոցներով, ինչպես։ Այսինքն պետք է կանխատեսել դրական փոփոխություն։ Սա կլինի իրական նպատակ։ Խելացի նպատակի սահմանումը պետք է հիմնված լինի անձի ձեռքբերումների վրա։ Այսինքն, ինչ մեկնարկային գիտելիքներ ունի սանը, ինչ մեկնարկային գիտելիքներ ունի անձը, ինչ հիմնություններ ունեն սաները, ինչ գիտեն ուսուցանվող նյութի վերաբերյալ, ինչպիսին են նրանց ընկալումներն ու ըմբռնումները։ Եվ այստեղ սայկաշարի վրա այս քայլերը հստակ ներկայացված են։ Առաջին կարևոր քայլը եւ խելացի նպատակ ունենալու առաջին կարևոր հատկանիշը։ Նպատակը պետք է լինի հստակ։ Այսինքն մենք պետք է հստակ գիտակցենք, հստակեցնենք այն խնդիրը, որը մենք ցանկանում ենք լուծել։ Շատ կարևոր է հաջորդ հատկանիշը խելացի նպատակ ունենալու, սա չափելիությունն է։ Այսինքն ինչ գործիքով, ինչ չափանիշներով, ինչպես կարող ենք ուրեմն համոզվել, որ յուրացվել է նյութը, ինչ առաջադրանքների միջոցով։ Առհասարակ կրթության ոլորտում չափելիության համար որպես գործիք սահմանված են չափորոշիչները, որոնք մենք սովորաբար կիրառում ենք։ Այստեղ մենք ունենք հաջորդ կարևոր հատկանիշը համապատասխանությունը։ Երբ որ մենք սահմանում ենք նպատակ, մենք պետք է շատ լավ գիտակցենք
արդյոք համապատասխանում է մեր նպատակը ըստ իր առաջնահերթության։ Այսինքն կարևոր է հենց այդ նպատակը խնդրի լուծման համար։ Հաջորդ կարևոր հատկանիշը իրական իրատեսական լինելն է, նպատակի իրական իրատեսական լինելը։ Այստեղ մենք պետք է շատ կարևոր ուշադրություն դարձնենք եւ մեր ուշադրությունը սևեռենք այն հանգամանքի վրա, արդյոք այս նպատակը արդարացնելու է մեր ակնկալիքները, մեր սպասումները, որոնք ի վերջո շատ սերտորեն կապված են դասարանի ընդհանուր մակարդակի հետ։ Շատ կարևոր այսպես կապ ունեն մեր սաների կարողությունների հետ։ Նպատակները կարող են այսպես թևավոր կապույտ երազներ լինեն, որոնք իրականում անիրագործելի են։ Նպատակի կարևոր հատկանիշներից մեկը ժամանակն է։ Այսինքն մենք պետք է հստակ սահմանենք ժամանակացույց։ Արդյոք տվյալ նպատակը իրականացնելու առումով մեր սահմանած ժամանակը ինքը իրականում հնարավորություն կտա իրագործել այդ նպատակը, արդյոք ճիշտ է հաշվարկված ժամանակը, թե ոչ։ Ուզում եմ այս նշված հատկանիշների մեջ առանձնացնել երկու կարևոր հատկանիշ։ Այսինքն, երբ որ մենք պետք է ձևակերպենք խելացի նպատակ, պետք է ունենանք նպատակ, որ երկու կարևոր հատկանիշների վրա պետք է ուշադրություն դարձնենք եւ ինչ այսպես գործիք ունենք մենք մեր ձեռքի տակ, որով կարող ենք հստակեցնել այս ուրեմն հատկանիշները։ Ուզում եմ հատկապես ուշադրություն դարձնենք չափելի նպատակների ստեղծմանը։ Ինչպես հասկանանք, որ մեր նպատակները չափելի են։ Այստեղ սահիկի վրա հստակ եւ կարմիր այսպես գույնով նշված է։ Այսինքն, երբ որ մենք դրել ենք նպատակ, ունենք նպատակ, դա կարող է լինել օրվա դասի պլանավորման համար, դա կարող է լինել, չգիտեմ, կիսամյակային կտրվածքով, կարող է տարեկան պլաններ լինեն, եւ այստեղ մեզ համար չափելիությունը ստուգելու հարցադրումները ինքներս մեզ ստուգելու համար մենք կարող ենք որպես գործիք կիրառել հետեւյալ հարցադրումները. ինչքան, այսինքն պետք է դնենք չափ, քանի բառ, քանի առաջադրանք, քանի միտք, քանի վարժություն, որքան, որը ենթադրում է նույն ուրեմն հերթագայությունը, եւ ինչպես կիմանամ, որ հասել եմ նպատակից։ Այսինքն ինչ միջոցներով կստուգեմ, որ ես իսկապես հասել եմ իմ նպատակից։ Այսինքն ի սկզբանե պետք է նշեմ այն չափը, որի դեպքում կունենամ արդյունք, որը դրական փոփոխության ինձ կարող է տանել։ Եվ ինչպես նշեցի, կարևոր հատկանիշներից մեկը իրատեսական նպատակ դնելն է։ Այս դեպքում մենք ինքներս կարող ենք ստուգել տալով հետեւյալ հարցերը. արդյոք ես համոզված եմ, որ այն կարելի է իրականացնել։ Ես արդեն նշեցի, որ երբեմն մենք նպատակներ դնում ենք, որոնք անիրագործելի են։ Երբ որ մենք դնում ենք նպատակ, մենք պիտի մեզ հարցնենք, արդյոք այդ նպատակը իրագործելի է, կարող ենք, համոզված ենք, եւ եթե կա փոքր-ինչ թերահավատություն, ապա մենք պետք է վերանայենք, արդյոք այդ նպատակը իրատեսական է, թե ոչ։ Հաջորդ ուրեմն հարցադրումը, որ մենք պետք է կիրառենք, որպեսզի ստուգենք մեր նպատակը իրատեսական է, թե ոչ, սա այն է, արդյոք մենք անցյալում կիրառել ենք նման որևէ փորձ։ Եթե կիրառել ենք, սա արդեն մեզ կարող է որպես օգնող ուղեցույց հանդիսանալ։ Ուրեմն կարող ենք փնտրել ուղիներ, կարող ենք կատարել շտկումներ, ինչը մեզ թույլ կտա ավելի շուտ, ավելի արագ եւ ավելի արդյունավետ հասնել նպատակին։ Եվ մի շատ կարևոր հանգամանք եւս, երբ որ մենք նշում ենք նպատակներ, մենք պետք է հաշվի առնենք, թե արդյոք կա հնարավոր պայմաններ, այսինքն պետք է վերլուծենք բոլոր հիմնական ռեսուրսները, որոնք մեզ կտանեն ուրեմն նպատակի իրականացմանը։ Այստեղ մեր հաջորդ սահիկի հատվածը խելացի նպատակ գրելն է, եւ ես կխնդրեի, եթե դա կարող է հաջորդիվ ձեզ նպատակներ գրելու ընթացքում օգտագործել, օգնել, կարող եք դուք օգտագործել, կարող եք կիրառել, կարող եք ունենալ ձեր ձեռքի տակ, որովհետեւ ուսուցիչները կրթության ոլորտում ամեն օր, ամեն շաբաթ, ամեն ամիս, ոչ տարվա համար գրում են նպատակ եւ սա վստահաբար ձեզ օգնած կլինի, կարող եք դուք ձեր մոտ նշումներ կատարել, սրա մասին չեմ խոսի, որովհետեւ վերոնշյալ խոսքից մեջ արդեն մանրամասն սրա մասին ասվեց, եւ ես ուզում եմ անպայման մենք հասկանանք, որ նպատակները պետք է լինեն ավելի փոքր, ավելի իրագործելի եւ այստեղ պետք է նշեմ, որ ցանկալի կլինի, որպեսզի բոլորս առաջնորդվենք Էքզումպերի փոքր քայլերի արվեստի տրամաբանությամբ եւ ուզում եմ խոսքս ավարտել Լեսինգի հետեւյալ մտքով. ամենադանդաղաշարժ մարդը, եթե նա տեսադասի չի կորցնում նպատակը, գնում է ավելի արագ,
քան նա, ով դա գերում է աննպատակ։ Այսինքն նպատակը ինքը կարևոր է, երբ որ մենք ուզում ենք որևէ դրական փոփոխություն իրականացնել։ Այսքանով կավարտեմ ես միտքը, անպայման ուզում եմ, որ բոլորս հիշենք, որ սա գիտական տեսություն է, որի վրա հիմնված է բոլոր դրական փոփոխությունները, եւ սիրով խոսքս ուզում եմ փոխանցել գործընկերուհուս Սոնա Ադամյանին։ Սոնան կներկայացնի խելացի նպատակը արդեն կիրառության մեջ իր իսկ փորձով։ Շատ շնորհակալ եմ գործընկերներիս, ունկնդիրներիս, եւ եթե ունենաք հարցեր, խնդրում եմ զրուցարանում գրել, հաջորդիվ, երբ որ բոլոր խոսնակները կունենան իրենց ելույթները, մենք սիրով կպատասխանենք եւ կքննարկենք։ Շնորհակալություն։ Ողջույն բոլորին, Էդու Արմենիա հարթակում համահայկական կրթական աշխատաժողովը նվիրված է Արցախյան երկրորդ պատերազմի մասնակից Լևոն Մկրտչյանի եւ նրա զինակից բոլոր ընկերների հիշատակին։ Նախ ներկայանամ ես Սոնա Ադամյանն եմ, աշխատում եմ Սյունիքի մարզի Դավիթ Բեկի միջնակարգ դպրոցում որպես դասվար մեթոդիստ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իդեմս Լիլիթի եւ Սեդային այսպիսի ահռելի աշխատանք կատարելու համար, նաև կցանկանայի Վիկի Խլոպյանի շնորհակալություն ասել, ով տվեց մեզ գիտական տեսություն, իսկ մենք այդ ամենը բոլորը տարանք դեպի կիրառական դաշտ։ Շնորհակալություն բոլորին։ Ինչպես ներկայացրեց իմ գործընկեր Քրիստինեն, խելացի նպատակի գործընթացը սա մի հիանալի գործիք է, յուրաքանչյուր ուսուցչի մոտ ձեռքի տակ պետք է լինի։ Թերթիր Անիջան հաջորդ սլայդը, օրինակ կցանկանայի, որ բոլոր ուսուցիչների դասարանում լիներ այս գեղեցիկ սմարթ գունավոր պաստառը ձեռքի տակ ունենալով ավելի կհեշտացնի, ինչպես նշեց Քրիստինեն, ավելի կհեշտացնի ձեր աշխատանքը։ Ինչպես գրել խելացի նպատակ եւ նրա բաղադրիչները գործնականում ինչպես օգտագործել։ Ընդհանրապես խելացի նպատակը սա մի գիտական տեսություն է, որ կրթության հիմնաքարերից մեկն է։ Ինչպես գրել խելացի նպատակ։ Ընդհանրապես նպատակները լինում են առողջ եւ տկար։ Մենք պետք է աշխատենք առողջ նպատակների վրա։ Նպատակները սահմանելիս արդյունավետ կլինի, եթե մենք սկսենք փոքր նպատակներից, ոչ թե մեծ նպատակներից։ Փոքր նպատակներից ավելի սահուն կհասնենք մեր նպատակին, ավելի ճիշտ կընթանա մեր գործընթացը։ Ահա մի հիանալի գործիք, որի միջոցով մենք կարող ենք չափել մեր աշխատանքը, մեր սաների աշխատանքը։ Իմ սլայդի միջոցով ես կներկայացնեմ, թե ինչպես եմ այս տեսությունը կիրառել մայրենի առարկայի դասավանդման մեջ։ Ինչպես Քրիստինեն բացեց հապավումը սմարտի, հիմա մենք գործնականում ես ինչպես եմ իրականացրել։ Այս նշանակում է հստակ փոփոխություն։ Երկրորդ դասարանի սաների հետ, սաների 95%-ը պետք է կարողանա տեքստը կարդալ վարժ եւ ըստ հնչերանգի։ Դա իմ հստակ անելիքն է։ Դասապատրաստումը վերջացնելուց հետո զբաղվել ընթերցանությամբ։ Երեխաներին պետք է տրվի հրահանգ, որպես դժվարություն ես այստեղ առնչվեցի մի դժվարության հետ, որ երեխաներին մենք պետք է կարողանանք այնպիսի մի գործիք, այս գործիքը այն ձևով ներկայացնենք երեխաներին, որ երեխաների մոտ հետաքրքրություն առաջանա։ Ես սկսեցի մտածել, բայց ես ինչպես անեմ, որ երեխաները ամեն օր կարողանան իմ ասած ընթերցանությունը զբաղվեն ընթերցանություն դասերից հետո։ Շատ երկար մտածելուց հետո որոշեցի, որ ես պետք է մատնահետքով, ջրաներկի մատնահետքով մի գործիք վերցնեմ եւ այդ գործիքի միջոցով տեսնեմ երեխաների մոտ ինչ հետաքրքրություն կառաջացնի եւ պատկերացեք, որ վաղտս բերեց այդ գործիքը աշխատեց։ Երեխաները շատ մեծ հաճույքով ամեն օր կարդում էին, դասերից հետո, դասապատրաստումից հետո կարդում էին, ընթերցանությամբ էին զբաղվում, մատիտով նշում էին, ես իրենց հրահանգը այդպես էի տվել, թեկուզ մի փոքր լինի, թեկուզ մի քիչ լինի կամ մի մաս լինի, մատիտով նշում էին եւ հաջորդ օրը նորից շարունակում էին իրենց աշխատանքը։ Ուրեմն, հստակ փոփոխություն, այսինքն դուք էլի ձեր փոփոխության մեջ պետք է ունենաք հստակություն, ոչ թե ասեք դե կփոփոխվի այսքանով կամ այնքանով, այլ պետք է նշեք քանի տոկոսով, ինչքանով, ստույգ պետք է նշեք։ Երկրորդ դասարանի սաների 95%-ը պետք է կարողանա տեքստը կարդալ վարժ եւ ըստ հնչերանգի։ Ուրեմն, չափելի փոփոխություն։
ստուգել ամեն օր։ Այս դժվարության համար էի ասում, որ երբ որ ես երեխաներին այդ գործիքը մատուցեցի ջրաներկով նշում կատարելը, մենք միասին երեխաների հետ միասին պատրաստեցինք մի գեղեցիկ պաստառ, կախեցինք դասարանի մի անկյունում, այնտեղ եղավ ջրաներկը իր ջրի հետ միասին, ամեն օր երեխաները մինչ դասը սկսելը, դասից ոչ մի րոպե չէր գնում, դա էլ է շատ կարևոր բաղադրիչ, որ դու քո դասի ոչ մի րոպեն դրա վրա, այդ ստուգման վրա չես ծախսում, մինչ դասը սկսելը երեխաները գալիս էին, այդ պաստառի վրա կար իրենց անուն ազգանունները եւ գեղեցիկ սյունյակով վերևը նշված էր օրերը, օրերի իրենց անուն ազգանունի դիմաց նշում էին իրենց մատնահետքը, գունավոր դա արդեն իրենց ցանկությամբ էր, ինչ գույներով կընտրեին եւ ամեն օր կատարում էին երեխաները նշումներ, իսկ ով չէր կարդացել չէր նշում, նշում չէր կատարում եւ օրերից մի օր երեխաներին հարցրեցի, մի աղջիկ չէր կարդացել, ասեցի, բա ինչու դու նշում չկատարեցի, ասեց, բա ես չեմ կարդացել, ինչպես կատարեմ նշում եւ այստեղ տեսեք այդ գործիքի միջոցով ոչ թե ես նրանց միայն ստիպեցի դեպի ընթերցանություն, ասենք այդ իրենց մոտ հետաքրքրություն բորբոքեցի, այլ նաեւ նրանց մոտ արթնացնում եմ, դաստիարակում եմ, նրանց մեջ սերմանում եմ այդ արդարությունը, չեն կարդացել, չեն նշում, որովհետև գիտեմ, որ շաբաթվա վերջում մենք պետք է անպայման ստուգենք։ Հասանելի եւ իրատեսական վերջնարդյունք, այսինքն պետք է ունենաս իրատեսական, ինչպես Քրիստինեն նշեց, ոչ թե երազանքների բանով լինի, այլ պետք է լինի իրատեսական եւ հասանելի։ Ամեն շաբաթվա ուրբաթ օրը ընթերցանության ժամին սաների հետ միասին կարդում էինք անծանոթ տեքստը, նշումներ կատարում մատիտով, որպեսզի հասնեն ամբողջ դասարանի երեխաների հետ կատարենք այդ ստուգումը եւ որոշում էինք բառերի քանակը ըստ ընթերցանության չափանիշների, ինձ թվում է բոլոր ուսուցիչները դա գիտեն։ Իսկ հաջորդ շաբաթվա ընթերցանության ժամին ստուգում էինք արտահայտիչ ընթերցանությունը, ելի նույնպես ըստ չափանիշների, այնտեղ արդեն ըստ հնչերանգի, ինչպես պետք է հնչի, արդեն երկրորդ դասարան դա հիմքն է մեր ընթերցանության, որովհետեւ առաջի դասարան տառուսությունից հետո մենք այդքան էլ չենք կարողանում հիմք դնել, իսկ երկրորդ դասարանում արդեն մենք պետք է աշխատենք այդ ընթերցանության վրա, որովհետև մենք դրանով ոչ թե մի հարց, երկու հարց ենք լուծում, այլ ընթերցանությունով մենք տարբեր հարցեր ենք լուծում, այդտեղ երեխաները առաջադրանքները լավ կկարդան, հասկանալի կլինի իրանց համար, ավելի արագ կկարդան եւ այդպես շարունակ։ Այս աշխատանքը անցանք, լավ, անցիր, Անիջան անցիր, Սանի հաջողությունը հիմնված վերջնարդյունքի վրա։ Ուրեմն, երբ որ ամեն շաբաթ երեխաները նշումներ են կատարում, բառերի քանակը, ես ձեզ նշեցի, չէ, որ մատնահետք էին անում, նույնիսկ այդ շաբաթվա վերջում մենք բառերի քանակը ստուգում էինք եւ նշում էին, որ այդ շաբաթ ինչքան բառ կարողացավ կարդալ մրցույթի նման, ով էր շաբաթվա առաջատարը եւ ըստ հնչերանգի էլի մենք սանդղակից օգտվելով միավոր էինք տալիս եւ ով էր այդ շաբաթվա առաջատարը ունեցանք մի ուրիշ պաստառ, սանի հաջողությունը հիմնված վերջնարդյունքի վրա, ինչ եմ ուզում անել դրանով, սաների հետ գծեցինք տրամագիր, նախ նրանք տրամագիր գծելու սովորեցի նաև տրամագիր գծելը իմ օգնությամբ, որպեսզի հետագայում երկրորդ դասարանում մենք սկսում ենք արդեն հանդիպել տրամագիր գծելու այդ բանավոր այդպիսի խնդիրներ կան, արդեն իրենք կարողանում են այդ աշխատանքը կատարել եւ այդ տրամագրի երբ որ մենք միասին կազմեցինք, անունները գրեցինք, շաբաթն ենք նշում ու անունները, հետագայում իրենք շաբաթը ամփոփելուց հետո տրամագրի վրա նշում էին այդ շաբաթվա առաջատարը ով էր, քաշում էին գունավոր գծերով եւ գեղեցիկ այդպես ամսվա կտրվածքով արդեն տրամագրի վրա տեսնում էին, որ ով է առաջատարը, ով առաջ գնաց, ով հետ գնաց, այդ սանդղակի վրա շատ լավ այդ ցուցանիշները երևում են եւ նրանք կարողանում էին այդ ցուցանիշների միջոցով տեսնել իրենց առաջընթացն ու հետընթացը։ Շատ հետաքրքիր է ստացվում։ Անջան հաջորդ սլայդը, ու ամենակարևորը
այսինքն ժամանակացույցը։ Այս աշխատանքը նախատեսված է մեկ ուսումնական տարվա համար, որի արդյունքում սաները կհասնեն արդյունքի, այսինքն դուք պետք է նշեք ձեր ժամանակը, ինչ ժամանակի, ինչ կտրվածքի համար է դա, մեկ դասաժամի համար է քո smart նպատակը, քո smart goal-ը, այսինքն խելացի նպատակը, մեկ կիսամյակի համար է, թե ամբողջ տարվա համար է, օրինակ ես ընթերցանություն վերցեցի երկրորդ դասարանում ընթերցանությունը որպես նպատակ, ըստ հնչերանգի եւ արագությունը որոշելու համար, դա ինձ համար որպես ժամանակ ես դրեցի ամբողջ կիսամյակի ընթացքում, ամբողջ տարվա ուսումնական տարվա ընթացքում։ Այդ հստակությունը պետք է ունենաք, նույնիսկ ժամանակի մեջ պետք է ունենաք այդ հստակությունը, որ ինչ ժամանակում պետք է կատարեք դուք ձեր այդ նպատակը երեխաների հետ միասին։ Շնորհակալություն, միասին ուժեղ ենք, ոչ թե միայն մենք պետք է կիրառենք 1-2 ուսուցչի միջոցով, այլ կցանկանայի, որ մեր լսարանի բոլոր ուսուցիչները կիրառեին այս գեղեցիկ գործիքը եւ կտեսնեք ինչքան արդյունավետ է լինելու ձեր աշխատանքը, որովհետեւ այս գործիքի մեջ կա ամեն ինչ, թե չափելիություն, թե հստակություն եւ ամեն ինչ։ Ուրեմն ես խոսքս փոխանցում եմ մեր շատ սիրելի ընկեր Բալայանի, ով մեծ մանկավարժ ընկեր Բալայանին, ում փորձն ու խոսքը միշտ հաճելի է եւ ուսանելի է բոլորիս համար։ Համեցեք ընկեր Բալայան։ Շնորհակալություն Սոնա ջան։ Ուրախ եմ քեզ համար, քո առաջին ելույթի համար, հուսամ կշարունակվեն։ Ես նույնպես ներկայացնում եմ Սյունիքը, Կապանի թիվ 1 հիմնական դպրոցը։ Ողջունում եմ համաժողովի մասնակիցներին եւ երախտագիտությունս եմ հայտնում Էդու Արմենիայի թիմին միշտ նոր գաղափարներով հանդես գալու եւ մանկավարժներին միավորելու համար։ Այս 8 հանդիպումների ընթացքում մենք մտերմացանք, ստեղծեցինք ուսուցչական մի նոր թիմ։ Դարձանք Էդու Արմենիայի ընտանիքի անդամը։ Եվ վերապատրաստման մի նոր ձևաչափով մենք անցանք, այսինքն երբ կարողացանք անմիջապես կիրառել մեր գիտելիքը, այսինքն մենք հայտնվեցինք աշակերտի կարգավիճակում եւ 8 հանդիպումների ընթացքում ստացած այդ գաղափարները, որոնք արտաքուստ առաջին հայացքից պարզունակ էին մեզ թվում, մեզ կանգնեցրին պրոբլեմային խնդրահարույց իրավիճակների առջև, երբ մենք պետք է կարողանայինք կարճ ժամանակում կիրառել եւ վերլուծություն կատարել։ Ես չեմ կարծում, թե մեր աշխատանքը սրանով ավարտվել է, որովհետև ժամանակը շատ քիչ էր, բոլոր տեսությունները, բոլոր գաղափարները կիրառելու համար եւ դեռ մենք սա պետք է մտցնենք կրթական դաշտ եւ ավելի շատ գործ ունենք անելու այս մասով։ Մենք մտածելու, աշխատելու եւ տարիների ընթացքում իմիջիալոց ես արդեն ունեմ 30 տարվա աշխատանքային փորձառություն, մեր սովորածը վերհանալու հնարավորություն ստացանք։ Մեկ անգամ եւս բացելու մեր մանկավարժանոցը եւ այնտեղից վերհանելու, կոնկրետ ես իմ մասով եմ ասում, 30 տարվա ընթացքում տարբեր տեսակի վերապատրաստումների ընթացքում ստացած իմ գիտելիքները համակարգելու։ Իսկ հիմա ես կարծում եմ, որ ինչպես ես, այնպես էլ իմ գործընկերները, ես վստահաբար այդպես եմ անվանում, այս շաբաթների ընթացքում մենք մտերմացանք, որ մենք պիտի սկսենք մեր աշխատանքը պլանավորել նոր գաղափարներով եւ ուրախ ենք, որ այսօր մեր փորձառությունը փոքրիկ փորձառությունը դեռևս ոչ այդքան վստահ ներկայացնենք ավելի լայն լսարանի։ Համաժողովի նշանաբանին այն է կիրառիր գիտելիքդ, փորձառությունդ հանուն հայրենիքի զարգացման, ես ուզում եմ հավելել եւս մեկ միտք, կրթությունը սիրո, հետեւաբար նաեւ խիզախության դրսևորում է։ Ինձ բաժին ընկավ 6-րդ գաղափարը, 6-րդ տեսությունը, ես ներկայացնում եմ հասկանալ դասավանդումը լայնածավալ տեսությունների փունջը։ Այստեղ մեր խոսնակը Տիկին Վիկին մեզ ներկայացրել է 25 տեսական մոտեցումներ, հասկանալի արդյունավետ դասավանդում իրականացնող ուսուցիչների համար։
Նորից ուզում եմ շեշտել, որ արտաքուստ առաջին հայացքից դրանք շատ պարզունակ մտքեր են թվում, սակայն մտքերը բացելուց հետո հայտնվում ենք տեսական գաղափարների եռացող կաթսայում։ Օրինակ, ես կարող եմ ներկայացնել ինչպիսի տեսություններ է մեզ առաջարկել խոսնակը։ Հաջողակ ուսուցիչները ունեն հատուկ խնդիրներ, նպատակներ, գիտեն երբ լսել սաներին, երբ հանդեսել նրանց, ունեն դրական վերաբերմունք, ակնկալում են իրենց սաների հաջողությունները, ունեն հումորի զգացում, ճիշտ են օգտագործում գովաբանությունը, գիտեն ինչպես ռիսկի դիմել, հետևողական են, տալիս են սաներին էմոցիոնալ աջակցություն եւ այսպես շարունակ։ Ներկայացնեմ այսպիսի մի մոտեցում, լավ դասավանդումը ավելին է, քան թե հմտությունը, սակայն չկա լավ դասավանդում առանց հմտության։ Հմուտ ուսուցիչները փորձում են լինել գիտակցված եւ կանխամտածված իրենց գործունեության մեջ։ Նրանք վճռական են սաներին հաջողություն հասցնելու գործում։ Նրանք հստակ գիտեն, թե ինչ պետք է սովորեցնել, նրանք հստակ գիտեն, թե ինչ է նշանակում ձեռք բերում, նրանք հստակ գիտեն լավ մշակված պլանի մասին։ Այս ամենը իմի բերելով եւ այդ 25 գաղափարներից ես փորձեցի վերցնել մեկ գլխավոր գաղափար, որի մեջ ես տեսա այն ամենը, ինչ այս օրերի ընթացքում մենք փորձեցինք սովորել եւ կիրառել։ Այս գաղափարը ես ընտրեցի, կցանկանայի որպեսզի անցնեք հաջորդ էջին։ Հաջողակ ուսուցիչները ողջունում են փոփոխությունը իրենց դասարանում, նրանք միշտ հետևում են նոր գաղափարներին եւ լավագույն փորձառությանը, հավելելով այս գաղափարին, տալիս են իրենց սաներին էմոցիոնալ աջակցություն։ Եվ փորձեցի իմ տարիների փորձառությունը ցուցադրել գծակարգերով այս գաղափարի մեջ, այսինքն ինչպես եմ ես ինձ դիտարկում որպես հաջողակ ուսուցիչ, առաջին քայլը, որը տանում է դեպի հաջողության, դա մասնագիտական զարգացումն է։ Եթե դիտարկենք այսօրվա ժամանակաշրջանը, ինչպիսի արագությամբ է փոփոխվում կրթությունը ամբողջ աշխարհում, իսկ մենք այդ աշխարհի մի մասն ենք, մենք չենք կարող նույն տեղում կանգնած մնալ։ Ես չեմ հիշում որևէ տարի կամ որևէ ժամանակաշրջան կոնկրետ իմաստով, երբ կրթական դաշտում հայտնվեր որևէ ծրագիր, որևէ վերապատրաստում եւ կողքին կանգնած լինեի ու ինքս չմասնակցեի այդ վերապատրաստմանը։ Եվ այսպես ինձ համար մի մոտեցում եմ որդեգրել, որ ցանկացած աշակերտ որակյալ ուսուցիչ ունենալու իրավունք ունի։ Եվ ինչ եմ ես հասկանում մասնագիտական զարգացում ասելով։ Այսինքն ես սա տեսնում եմ կրկին այսպես եթե գնամ դեպի նախորդ մեր խոսնակների ներկայացրածը, սրան էլ եմ դիտարկում որպես smart, այսինքն խելացի դիրքորոշում, այսինքն քայլերը պետք է ուսուցչի պլանավորված լինի։ Ինչի համար եմ ես մասնագիտական զարգացման գնում, ինչի համար եմ ինքնակրթությամբ զբաղվում եւ ինչ պետք է տա դա իմ սաներին։ Եվ եթե ես ներկայացնեմ սահիկը այսպես ամբողջ կյանքում սովորելու կարևորությունը, աշակերտները շահում են, երբ ուսուցիչները հակված են սովորելու գործընթացին ողջ կյանքի ընթացքում եւ անգամ սովորեցնելիս իրենք սովորում են։ Սեփական գործունեության գնահատումը ինչպես եմ ես դիտարկում, երբ շարունակաբար կշռադատում, վերլուծում, գնահատում ես սեփական աշխատանքի արդյունավետությունը եւ անհրաժեշտության դեպքում փոփոխություններ ես անում քո դասավանդման համատեքստում։ Այստեղ եւս բերում եմ մեր խոսնակի ներկայացրած գաղափարներից մեկը ուսուցչի կողմից ռիսկի դիմելը։ Համագործակցության նպատակը այլ մասնագետների հետ, հատկապես հիմա, երբ այդ համագործակցության դաշտը դուրս է եկել անհնարինության սահմաններից եւ մանկավարժներս կարող ենք համագործակցել աշխարհի ցանկացած անկյունում աշխատող ավելի որակյալ մասնագետների հետ, անհնարին է չհամագործակցել եւ այս համագործակցության նպատակը կրկին տանում է դեպի դասավանդման որակի բարձրացմանը։ Ինչ վերաբերվում է քննադատական մտածողությանը, ապա քննադատական մտածողությունը ես դիտարկում եմ որպես կենսակերպ եւ մասնագիտության նկատմամբ հարգանքը սկսվում է հենց մեզնից, այն արժանապատվության դրսևորում է, այսինքն եթե մենք հարգանքով վերաբերվենք, մեզ էլ հարգանքով կվերաբերվենք։ Անցնենք հաջորդ էջին, հաջորդ էջը վերաբերվում է ուսումնական միջավայրին,
այստեղ ես բերել եւ ինտեգրել եմ եւս մեկ գաղափար կարողանալ զգալ սաներին եւ համապատասխան ուղերձներ հղել եւ երեք հատկապես երեք եւ այսօր իմ գործընկերները ներկայացրել են ուսումնական միջավայրի անհրաժեշտությունը եւ ինչ կարող եմ ես ասել այսօր խրախուսվում է անընդհատ փոփոխվող միջավայրում գաղափարների յուրացումը ես ինչպես եմ տեսնում այդ միջավայրը ես տեսնում եմ սաներին զգալու եւ համապատասխան ուղերձներ հղելու մոտեցումները եւս ինչպես եմ համապատասխանեցնում ուսումնական միջավայրը ես ինքս տեսակով այնպիսին եմ որ չեմ սիրում քարացած եւ ստանդարտ ոչ գաղափարներ ոչ կենսակերպ եւ փոփոխությունները իմ գործելավոճի մեջ կարեւոր տեղ են գրավում ինչ եմ անում համապատասխանեցնում եմ միջավայրը ստեղծում եմ երեխաների համար առավելագույն հնարավորություններ շարժվելու որովհետեւ անհնարին է կրծել դպրոցականը շարժվի ընտրություն կատարելու ինքնուրույն աշխատելու համատեղ զույգերով խմբով աշխատելու այդպիսի հնարավորությունների ստեղծումը ինչն եմ կարևորում ուսումնական միջավայրում կարևորում եմ հոգատարությունը հարմարավետությունը դասարան ուրախություն բերելը կարգապահությունը տարածքի ճիշտ կազմակերպումը երբ ապահովում ենք աշակերտ աշխատանքների տեսանելիությունը դրսևորում ենք հոգատարություն այսինքն մենք հենց այդ ուրախությունը բերում ենք դասարան եւ ես կարծում եմ իմ գրաֆիկական այս գծանկարի մեջ ներկայացված գաղափարներին որոշակի բարձաբանումներ տվեցի հաջորդ էջը խնդրեմ ես այստեղ կարևորեցի պլանավորումը ուսուցչի գործունեության պլանավորումը ընդհանրապես կրկին պահանջում է անընդհատ փոփոխությունների շրջափուլում գտնվել ռիսկի դիմել քարացած գաղափարներից փոքր-ինչ ձերբազատվել եւ դասարան բերել նորամուծություններ եւ այստեղ ես փորձել եմ բաժանել այս տարբեր ենթագաղափարների ամբողջական պլանավորում ինչ մենք անում ենք ասենք ես վերցնեմ օրինակ 1 տարվա կտրվածքով գործունեության պլանավորում չափորոշչին ծրագրերին համապատասխան ինչ եմ ընտրելու ինչ նյութով եմ աշխատելու ինչ գործիքներ եմ ես օգտագործելու պլանավորման մեջ ես կարևորում եմ ճկունությունը այսինքն ստեղծվում են այնպիսի իրավիճակներ երբ մենք պետք է ճկուն պլանավորում իրականացնելու հմտությունների նույնպես տիրապետենք քանի որ երբեմն հայտնվում ենք այնպիսի իրավիճակներում երբ մենք պետք է կարողանանք հստակ իրավիճակին համապատասխան պլանավորել մեր գործընթացը մենք հենց վերջերս ենք այսպիսի իրավիճակներում հավասարակշռված պլանավորում այսինքն երբ մենք կարողանանք հավասարակշռել աշխատանքի ձևերը եւ դրա նպատակը երեխաների անհատական կարիքների նրանց նախասիրությունների եւ ոճերի ոճի ուսումնառության ոճի հաշվառումն է բազմազանությունը խթանող պլանավորումը կարծես անմիջականորեն կապված է այս հավասարակշռված պլանավորման հետ բայց այստեղ ես նպատակ եմ տեսնում երեխաներին զբաղված պահելու միտումը եւ կրկին վերցրել եմ այն ենթագաղափարները 25 տեսությունների որ կարմիր գծի նման այսպես անցնում է ուշադրություն ժամանակ նպատակներ պարզություն այս բոլորը պետք է մեր պլանավորման բաղադրամասը կազմեն այսինքն մենք պլանավորումը չպիտի գրենք այսպես չոր ու ցամանկ ինչպես գնահատում իրականացնելիս այնպես էլ պլանավորումը գրելիս մենք գործ ունենք կոնկրետ կենթանի մարդու հետ անցնենք հաջորդ էջը այստեղ ուսուցման ռազմավարություններն են եւ իմ աշխատավոճի մեջ կարևորում եմ երկու ուղղություն ակտիվ ուսումնառությունը որը տանում է ինձ մոտ կոնկրետ ես իմ աշխատավոճի մեջ եմ ասում դեպի ինքնուրույնության եւ համարձակության կարողությունների մշակում
կրծեր դպրոցականների մոտ, այսինքն նախապայմաններ է ստեղծում, որպեսզի նրանք կարողանան սովորել, բոլորս հստակ գիտեք, ինչ է նշանակում ակտիվ ուսումնառություն, բազմաթիվ ծրագրերի միջոցով մենք դա սովորել ենք, եւ շատ կարևոր բաղադրամաս հետազոտական գործունեությամբ, այսինքն հետազոտական ռազմավարություններին, երեխաներին տիրապետել սովորեցնելն է փոքրիկ հետազոտությունների միջոցով բացահայտելու իրենց շրջակա միջավայրը, այսինքն ընդլայնելու երեխաների զարգացման մերձակա գոտին։ Եվ ինչն է իմ նպատակը, իմ գերագույն նպատակը փոքրիկ դպրոցականի կրծեր երեխայի մեջ մշակելու ընտրություն կատարելու հնարավորություն փոքր տարիքից, որպեսզի ինքը որոշի ինչն է իրեն հոգեհարազատ եւ ինչպիսի հետազոտություն է ինքը ցանկանում կատարել։ Թերևս այս երկու ուղղությունը, իսկ սրանց մեջ արդեն մտնում են մնացած բոլոր այն գաղափարները, որ մենք կարող ենք բացել այս շերտերը եւ տեսնել ռազմավարությունների տարատեսակ այսպես ենթագաղափարներ։ Անցնենք հաջորդը։ Հաջորդ էջը խնդրեմ, այստեղ ես արդեն բերեցի հաղորդակցում ուսուցչի հաղորդակցման որպես ուսուցիչ, այսինքն այնքան քաջություն, ռիսկ, համարձակություն ունենամ, որ կարողանամ հաղորդակցման դաշտում ինձ դրսևորել որպես կառուցողական մոտեցումներով ուսուցիչ։ Եվ կրկին այստեղ գալիս է այն տեսությունը, տալիս է ուսուցիչը իր սաներին էմոցիոնալ աջակցություն։ Ու տեսեք, ինչպիսի բառեր եմ այստեղ ես բերել, ու սրանց ես կասեմ ոչ թե բառեր, այլ ենթագաղափարներ։ Ու սրանք այնքան հսկայական հոգեբանական հասկացություններ են, որոնք ես կրկին այսպես հանել, մաղել եմ այդ 25 տեսություններից՝ վերաբերմունք, ներառում, շփում, հույզերի կառավարում այսօր մեզ շատ պետք է։ Եթե մենք ինչ-որ միտեղ որպես հասարակություն այսօր հայտնվում ենք դժվարկացության մեջ, ամեն ինչ սկսվում է այստեղից։ Վստահություն, համարձակություն, բազմազանություն, հանդուրժողականություն, հարմարեցում, այսինքն ես որպես ուսուցիչ պետք է տիրապետեմ այս ամենին, հաղորդակցման այս հմտություններին, որպեսզի ես կարողանամ իմ երեխաներին այս ձևով տանել կրթական դաշտով, այսինքն հաղորդակցական կարողություններ մշակել։ Եվ ի վերջո անցնենք հաջորդ էջը, եւ իր վերջո ցանկացած գործունեության արդյունքը գնահատումն է։ Գնահատում լայն իմաստով, ոչ թե գնահատական նշանակել, այսինքն գնահատում նախ առաջին հերթին։ Ինչ է ինձ համար գնահատումը։ Գնահատումը ինձ համար ինֆորմացիա է իմ դասավանդման արդյունքների վերաբերյալ եւ ես գնահատման միջոցով խթանում եմ սովորողների ուսումնառությունը։ Ինչ նկատի ունեմ ես բազմակի մոտեցումների կիրառում ասելով, այսինքն բազմակի այսպիսի մի բան եմ կարդացել, մի միտք եմ կարդացել, չեմ հիշում, որ մանկավարժական գրականության մեջ, երբ կարելի է երեխաներին տալ բազմաթիվ կրկնակի հնարավորություններ։ Այսինքն գնահատում կատարելուց մենք պետք է իմանանք, որ մենք գնահատում ենք մարդուն, իսկ երբ խոսքը գնում է միավորային գնահատման մասին, արդեն այստեղ մենք գնահատում ենք կոնկրետ արդյունքը, սա արդեն լրիվ ուրիշ մոտեցում է։ Բազմակի մոտեցումներ կիրառելիս ես գնահատում եմ ըմբռնումը, վերաբերմունքը, հմտությունները, կարողությունները եւ գիտելիքը։ Գործընթաց եւ արդյունք գնահատել, գործընթացը դա այն ամենն է, ինչի միջով մենք անցնում ենք, ձևավորող, ուսուցանող, հայտորոշիչ եւ արդյունքը բոլորիս արդեն պարզ է։ Շատ կարեւոր է գնահատման չափանիշներին հստակ տիրապետելը, սկզբունքներին բնականաբար այդ սկզբունքները պահպանելը եւ իհարկե գնահատումը դա առաջին հերթին ազդեցություն է։ Եվ այստեղ նորից ես կրկին գալիս եմ գաղափարին, տալիս է հաջողակ ուսուցիչը իր սաներին էմոցիոնալ աջակցություն, այսինքն գնահատումը պետք է ունենա էմոցիոնալ աջակցություն։ Տարիներ առաջ բավականաչափ այսպես խոսվում է անգնահատանիշ գնահատման մասին տարական դպրոցում, դեռևս պիտի ժամանակի միջով անցնի այս փորձառությունը, բայց 6 տարեկաներին գնահատման մասին եմ ուզում խոսել։ Ես ուղղակի կանգնած էի դպրոցի բակում, երբ լաց լինելով դուրս եկավ 6 տարեկան մի աղջնակ։
Եվ մայրը հարցրեց, թե ինչ ես լացում, աղջիկն ասաց, բոլորը աստղիկ է ստացել, իսկ ես չեմ ստացել։ Ես չեմ ստացել, որովհետև ես չաղլիկ եմ։ Այսինքն տեսեք 6 փոքրիկ կրտսեր դպրոցականի համար գնահատումը տանում է դեպի ինչպիսի դաշտ։ Տեսեք մենք ինչքան զգուշ պետք է լինենք, հատկապես կրտսեր դպրոցում աշխատողներս, հիշելով, որ գնահատումը անպայման ունի ազդեցություն։ Եվ վերջապես, եթե ես փորձեմ ամփոփել այս ամենը, մի այսպես ամփոփիչ գաղափարներ եմ այսպես առանձնացրել եւ դա ես կարող եմ կապել այս 8 շաբաթյա աշխատանքի հետ։ Արդյունավետ դասավանդում իրականացնող ուսուցիչը օգտագործում է սովորողների արձագանքը իր դասավանդումը եւ դասարանական մթնոլորտը բարեփոխելու համար։ Կատարում է սեփական դասավանդման արդյունավետության վերլուծություն։ Նպաստում է ուսումնառության նկատմամբ սիրո եւ գնահատանքի ձևավորմանը։ Օգնում է աշակերտներին ձեռք բերելու անհատական բարձր չափանիշներ։ Բարբերաբար գնահատում է աշակերտների առաջընթացը եւ արձագանքում նրանց փոփոխվող պահանջարկներին։ Դասարանում ստեղծում է վստահության, խրախուսման, հոգատարության, ակտիվ սովորելու, ընտրության, համարձակ գործունեության մթնոլորտ։ Բարբերաբար անդրադառնում է այն հարցին, թե աշակերտներն ինչ գիտելիքների կարիք ունեն եւ ինչպես են սովորում։ Շնորհակալություն ինձ ունկնդրելու համար, հուսով եմ օգտակար եղա եւ որպես խորհուրդ ինձ եւ ուսուցիչներին ցանկացած դասընթացի, ցանկացած վեբինարի մասնակցելուց անպայման ձեզ հետ ինչ որ մի բան շալակած տարեք ձեր դասարան։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Բալայան։ Ես Մերի Սարգսյանն եմ, եւս Շիվնիքի մարզից, Կապան քաղաքի համար 2 ավագ դպրոց, ֆիզիկայի ուսուցիչ։ Մինչև բուն թեմային անցնելը ես եւս շնորհակալություն կհայտնեմ Տիկին Խլոպյանին, Սեդա Քոչարյանին, Լիլիթ Մկրտչյանին դասընթացը կազմակերպելու համար, քանզի այդ դասընթացի, ինչպես մեր ընկեր Բալայանը ասեց, բազայով կարողացանք նաև գաղափարները կիրառել ավագ դպրոցում։ Այսօր կխոսենք մի թեմայի մասին, որը գիտական տեսություն է կրթության բնագավառում եւ կոչվում է դասի արագություն։ Շատ հաճախ մենք դասը կազմակերպելուց ձգտում ենք շատ ավելին տալ, բայց ուշադրություն չդարձնել, թե որքանով է աշակերտը յուրացնում մեր տվածը։ Պետք է հիշենք, աշակերտները պետք է ամբողջապես ներգրավեն դասապրոցեսի մեջ, ավելի լավ է քիչ սովորեն, բայց իմանանք, որ ինչ որ մի բան տարել են դասապրոցեսի ընթացքում։ Ինչ է արագությունը։ Դասի ընթացքում պետք է ստեղծել հրատապության զգացում, աշխատենք ջանասիրաբար, բայց ոչ թե խելահեղ։ Եթե աշխատում ենք խմբերով, առաջին րոպեներին, առաջին վայրկյաններին մի ակնկալեք հարց ուղղելով խմբերին այդ հարցերի պատասխանը, տվեք խմբերին համապատասխան ժամանակ։ Նպատակները դասի ընթացքում պետք է սահմանվել հստակ, դասը հաջորդը, խնդրում հաջորդը։ Անկազմակերպ դասից խուսափելու ձևերից մեկը դա է, որ պետք է նպատակները սահմանվի հստակ դասի ընթացքում, կարելի է դասը սկսել հետևյալ նախադասություններով, մեր այսօրվա առաքելություն է բացահայտել, շարունակել, սա մենք կանենք հետևյալ կերպ։ Եվ նորից շարունակել նպատակը, թե ինչ նպատակ ենք մենք դրել մեր առաջ դասը կազմակերպելուց։ Պետք է կենտրոնացված պահել աշակերտների ուշադրությունը մեկ հանրությունից մյուսին անցնելուց եւ նաեւ ընթացքում, դասի ընթացքում բացատրել, թե նրանք որքանով են մոտ նպատակի իրականացման ավարտին։ Այն իրականացնելու համար կարևոր հարցեր մենք պետք է դնել մեր առաջ։ Հիշեք, յուրաքանչյուր դասի համար կա մեկ էական հարց։ Սաները պետք է կարողանան պատասխանել այդ հարցին մինչև դասի ավարտը։ Դասը պետք է այդպես կազմակերպել, որ հասնել դրան։
մի փուլից մյուսին անցնելուց պետք է իրականացնել հստակ անցումներ։ Փուլերի անցման ժամանակ հաջորդ Փուլերի անցման ժամանակ պետք է ուսուցիչը դասի ընթացքում մտածի հաջորդ մինչև մի հանրայնություն ավարտելը մտածի հաջորդի մասին եւ կազմակերպի ընթացքը։ Դասասենյակ մտնելուց առաջ պետք է համոզված լինել, արդյոք պատրաստ ենք դասը սկսելուն, պետք է նախորդ պատրաստված ունենալ դասապլանը, դասանյութերը, կարելի է դասասենյակում ունենալ համապատասխան արգղ առարկաները այնտեղ տեղավորելու համար, յուրաքանչյուր խմբի համար էլ կարելի է ընտրել ղեկավար աշակերտ, ով կհետևի արգղին անհրաժեշտ նյութերը օգտագործելու համար։ Հրահանգները դասապրոցեսի ընթացքում պետք է օգտագործել նաև վիզուալ, պետք է հիշել, որ կարող է դասարանում լինել աշակերտներ, օրինակ, որ ունենան լսելու խնդիր։ Դրա համար հրահանգները նպատակահարմար է նաև գրատախտակին գրել։ Ամբողջ դասապրոցեսի ընթացքում խորհուրդ կտամ ուսուցիչներին դասասենյակում շրջել եւ հետևել խմբերի աշխատանքը կամ զույգերի աշխատանքը։ Տվյալ գաղափարը ես իրականացրել եմ զույգերի միջոցով, ես վերջում կներկայացնեմ դասի ընթացքը, կարելի է զույգերին էլ մոտենալ եւ ուղղություն տալ։ Ճիշտ կազմակերպելու եւ դասի արագությունը հետևելու համար պետք է ընտրել նաև արդյունավետ ձևը, դասավանդման արդյունավետ ձևը, մեթոդները։ Մեր աշխատանքը շատ է հեշտացնում գրաֆիկական կազմակերպիչների օգտագործումը։ Դա նաև հնարավորություն է տալիս ժամանակ շահել, ճիշտ անցումները ճիշտ կազմակերպել, ինքս ևս օգտագործել եմ այդպիսի գրաֆիկական կազմակերպիչներ եւ համոզվել, որ օգտավետ է կազմակերպիչների օգտագործումը։ Դասը պետք է լինի հստակ մշակված, հանրայնությունները պետք է լինեն մարտահրավերային եւ անցկացվեն արագ տեմպերով։ Սաները ամբողջ դասի ընթացքում ձանձրանալու հնարավորություն եւ ժամանակ չպետք է ունենալ։ Ամբողջ դասը պետք է լինի ակտիվ դաս։ Ձեր ամբողջ դասը պետք է լինի աշակերտակենտրոն։ Շատ լավ է, երբ որ դասի ընթացքում օգտագործում են նորագույն տեխնոլոգիաները։ Մենք պետք է լինենք ուղղորդող եւ ոչ թե դասարան միայն գիտելիք տվող։ Հիմա ես ցանկանայի իմ փորձը ներկայացնել, որը նկարներում նաև երևում է դասը եւ արագության եւ կազմակերպվածության մասին իրականացվել է հումանիտար հոսքում 10-րդ դասարանում, ինչպես եմ ես այն կազմակերպել։ Աշխատել ենք զույգերով։ Մեթոդը կիրառել եմ վերնագրերի մեթոդ, այդպես է կոչվում։ Ունեցել եմ իմ ձեռքի տակ քարտեր, որոնց վրա տեքստերը եղել են եւ տետրերում աշխատում են երեխաները։ Դասը բաժանել եմ 4 մասի։ Այդ քարտերում ներկայացված էին այդ մասերը։ Զույգերը բաժանելուց տվել եմ համապատասխան հանրարարականները եւ խնդրել ուսումնասիրել քարտերը։ Յուրաքանչյուր աշակերտ, ճիշտ է, զույգերով էին աշխատում, բայց յուրաքանչյուր աշակերտ մի քանի քարտի վրա էր արդեն աշխատում։ Քննարկելուց հետո ժամանակ եմ տվել, ընթացքում ես շրջում էի նրանց մոտով, համապատասխան հարցերին պատասխանում, ուղղորդում տալիս։ Այնուհետև ուսումնասիրությունից հետո խնդրել եմ աշակերտները մոտենան գրատախտակին եւ յուրաքանչյուր բաժին վերնագրեր։ Հարցումը կարող ենք տարբեր եղանակով իրականացնել։ Ես ընտրել եմ հետեւյալ եղանակը։
զույգերի մոտ կար գունավոր թղթերի վրա գրված բառեր, իմ մոտ եղել են նրանց հականիշները։ Այսինքն դրանով եւս ես ապահովել եմ նաեւ միջառարկայական կապը, նրանք եղել են նաեւ հումանիտար հոսքի երեխաներ, որը զույգ մոտեցել է, ներկայացրել են իրենց համապատասխան բաժինը, առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ բաժինները ներկայացվել են, եթե եղել են թերություններ, մնացածի հետ քննարկել ենք այդ թերությունները, վերնագրերը ավարտելուց հետո խնդրել եմ աշակերտներին ընթերցել վերնագրերը եւ կազմել մեկ ամփոփիչ միտք, որը կտար դասի վերջնական արդյունքը։ Այդ ընթացքում նրանք աշխատում էին տետրերում, ստացել եմ վերջնական արդյունքը, ճիշտ է, ամփոփումը իրականացրել եմ խնդրի լուծման տեսքով, բայց կարելի է այդտեղ նաև օգտագործել ելքի տոմսը, կարելի է գրաֆիկական կազմակերպիչ օգտագործել, բոլոր մեթոդներն կիրառելի են, ողջունելի են, դասը անցավ ակտիվ, շնորհակալություն տրված գիտելիքների համար, մենք եղանք լավ աշակերտ, կարծում եմ։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան, եւ թերթելու ընթացքում ես շատ հետաքրքիր մեկնաբանություններ տեսա, ուղղակի անցնենք։ Ահա, դա մեր դասն է եղել, ես կարող եմ ավելացնել նաև, որ ընթացք է եղել, որ երեխաները հենց իրենք էին վերցրել նախաձեռնությունը դասի անցկացման համար, իհարկե իմ գլխավորությամբ։ Ամեն դեպքում տվյալ դասարանում ես անց եմ կացրել դասընթացի 3 դաս, եւ երեխաները վերջում պահանջում էին, որ նոր բան, նոր մեթոդ ենք մենք ուզում ձեզնից ստանալ, պահանջում էին արդեն։ Ու կարողացա կոտրել այն կարծրատիպը, որ հումանիտար հոսքում ֆիզիկա առարկան հիմնական առարկա չկոչվում, որ կարելի է այդտեղ դաս անցկացնել, հետաքրքիր, ինչու՞ չէ նաև, ասեմ ձեզ, լուսնի սոնատի ելևէջների տակ։ Այսքանը, եւ սիրով ես հաջորդ կտրամադրեմ իմ հաջորդ ընկերոջը։ Շնորհակալություն։ Տիկին Անահիտ Դալաքյան, հիմա ես փորձեմ միացնեմ։ Ես Անահիտ Դալաքյանն եմ, աշխատում եմ Մարմավիրի թիվ 5 հիմնական դպրոցում, որպես ռազմագիտության ուսուցչուհի, ինչպես նաև Երևանի Հայաստանի Հանրապետության եւ Եվրոպական ակադեմիայում։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներից, Սեդայից, Լիլիթից, մեզ վստահելու եւ այս հարթակը տրամադրելու համար։ Իսկ Տիկին Վիկից շնորհակալ եմ քանաչառ, սկզբունքային, խստապահանջ եւ միաժամանակ անմիջական ու բարիացկան վերաբերմունքի համար, որը մեզ ոգեշնչում է ստեղծագործել եւ նորովի առաջ ընթանալ։ Այն կարգախոսը, որով առաջնորդվում ենք, կիրառիլ գիտելիքդ եւ փորձառությունը հանուն զարգացման, պարտավորեցնող է եւ ուսուցիչներին եւ աշակերտներին եւ բոլորին, եթե հայ զինվորը զենքով է պաշտպանում եւ պաշտպանել հայրենիքը, ապա հայ ուսուցիչը իր գրչով է մարտնչել եւ մարտնչում է հանուն հայրենիքի բարգավաճման եւ զարգացման։ Բազմիցս հայը հաղթել է իր մտքի սլացքի, իր հարուստ գիտելիքների շնորհիվ։ Սեպտեմբերի 1-ը առաջին օրը մուտքը դպրոց, տոն է բոլոր ուսուցիչների, դասախոսների, ուսանողների, աշակերտների եւ բոլոր նրանց համար, ովքեր կրթական հաստատությունների հետ են առնչվում։ Այս տոնական օրվան ուսուցիչները ջանասիրաբար են պատրաստում են իրենց դասարանները, զարդարում, աշխատում են ինչ-որ նորություններով զարմացնել իրենց հայաստաներին։ Այդ օրը բոլորը շատ գեղեցիկ են, ժպտադեմ, սիրալիր։ Ես գիտեմ, որ արդյունավետ ուսուցումը պետք է կարողանամ ամբողջ տարվա ընթացքում պահպանել եւ դասասենյակը, եւ դասավորվածությունը,
մաքրությունը, կարգապահությունը, գեղեցկությունն ու բովանդակությունը եւ իհարկե կանոնակարգված ուսուցումը։ Սա է աշակերտին ոգեշնչում, վստահություն, առաջացնում ուսուցչի նկատմամբ սեր եւ ինչու ոչ նաեւ վերաբերմունք։ Մեր մյուս սայլը կփոխեք աղջիկ։ Սեպտեմբերին 1-ին մեր դասարանի աշակերտները բաժանում են ջոկերին։ Սա մեր առարկայի սկզբունքային գործոններից մեկն է։ Այսինքն մենք ջոկերի ենք բաժանում, իսկ դուք խմբերի։ Ընտրում եք դուք ղեկավարներ, մենք հրամանատարներ։ Ընտրությունը աշակերտներինն է։ Չենք խախտում շարքերում նստածների տեղերը, որտեղ յուրաքանչյուր շարքերում կան եւ լավ եւ թույլ սովորողներ եւ ներառական կրթության երեխաներ, որոնց անտեսել չի կարելի։ Հրամանատարները, ինչպես նաեւ ջոկի անդամները, բոլորն էլ մեկը մյուսի նկատմամբ ունեն պատասխանատվություն։ Այսինքն մենք կիրառում ենք տարբերակված ուսուցումը։ Տարբերակումը նշանակում է տալ ցուցումներ, որոնք կբավարարեն աշակերտների անհատական կարիքները։ Անկախ ուսուցչի կիրառած տարբերակման ձևից, կլինի դա բովանդակությունը, գործընթացը, պրոդուկտը կամ ուսման միջավայրը։ Շարունակական գնահատումը եւ ճկուն խմբավորում օգտագործելը դառնում է ուսուցման հաջող մոտեցում։ Այն աշակերտների մեջ դաստիարակում է եւ հայրենասիրություն, եւ կրթություն, եւ կարգապահություն, եւ պատասխանատվություն եւ հարգալից վերաբերմունք մեկը մյուսի նկատմամբ։ Ի տարբերություն մյուս առարկաների, մենք դասը սկսում ենք ողջունով, օրհներքի կատարումով եւ իհարկե արտաքին տեսքի զննումով։ Քանի որ գործ ունենք դերահասների հետ, ապա դիտողություն արվում է առանձին դասամիջոցի կամ հայացքով, պատադիր չի խոսք։ Հայացքն էլ բավական է, որ մեկը մյուսի հասկանանք։ Առարկան շատ փոխկապակցված է մյուս առարկաների հետ, այսինքն միջառարկայական կապը շատ մեծ է։ Մենք ունենք ռազմաարվեստի պատմություն, բայց դա պատմություն չէ։ Մենք ուսումնասիրում ենք ռազմական մարտավարությունը։ Այս տարի մայիսյան ազատամարտերին նվիրված մենք մեր դասը անցկացրեցինք տարածքից ելնելով, իհարկե դուք դա արդեն գրահեցիք, որ եթե հոկտեմբերյան ենք, հարմարիր ենք, ապա պետք է անպայման մեր թանգարանը լինի մեզ համար ուսումնական կենտրոն։ Մենք մայիսյան ազատամարտերի մարտավարությունը ուսումնասիրեցինք հենց Սարդարապետի թանգարանում պատմության ուսուցչի Պետրոսյանի հետ միասին, որից հետո երեխաներին հանձնարարվել է թղթապանակներ պատրաստել, որը կատարվեց մեծ սիրով։ Իսկ մյուս դրվագը, որը մեզ կարող եմ ասել մարդասիրության մասին կամ հայրենական պատերազմում անցած մեր հերոսների մասին, ապա մենք Լենինգրադի կամ Սանկտ Պետերբուրգի 139 դպրոցի ուսանողների հետ հիշատակի կամուրջ հեռակապ ենք ստեղծել։ Ես Սանկտ Պետերբուրգի աշակերտները մեզ ներկայացրեցին հայերի մասնակցությունը Լենինգրադի ազատագրման ժամանակ։ Նրանք ներկայացրեցին մի քանի դրվագ պատերազմի ժամանակ հայերի աջակցությունը բլոկադայում գտնվող բնակիչների, իսկ տեղաբնակները հայ վիրավորներին ցուցաբերած օգնությունների մասին։ Սա մի մարդասիրական դրվագ է, որը կա նաև մեր առարկայի ծրագրերի մեջ։ Ասեմ, որ մինչև հիմա երեխաները սերտ կապված են այդ դպրոցի երեխաների հետ, նույնիսկ հյուրընկալվելու առաջարկներ են մեկը մյուսի ուղարկում։ Մեր առարկան նաև անվտանգություն է ապահովում։ Մեր երկու դասարանների աշակերտների հետ անց կացրել երկաշարժի ժամանակ աշակերտների վարքի կանոնները խորագրով դաս։ Դասը սկզբից իհարկե անցկացրեցին քաղաքապաշտպանության եւ ԱԻ մարզի շտաբի հրահանգիչները։
Շարունակեցին 7-րդ դասարանցիները փոզրմանալիստատերից համար չնի երեխաների լեզվով մեկը մյուսին ավելի լավ են հասկանում, քան թե մեր ասած բառակապակցությունները։ Հետո տրվեց ահազանգ եւ դասը շարունակվեց դրսում, առաջին օգնություն, որը կատարեցին 9-րդ դասարանցիները։ Առաջի բուժօգնության դասընթացի նպատակն է սովորեցնել եւ տալ գիտելիքներ առաջին օգնության ցուցաբերման մասին։ Անհրաժեշտ գիտելիքներ ենք մենք հենց տալիս առաջին օգնության, անհրաժեշտ հմտություններ եւ գիտելիքներն ու հմտությունները համադրելու վերլուծելու կարողություններ։ Սա շատ նպատակային է մեր առարկային, քանի որ մենք դասյարակում ենք ապագա զինվորների, որոնք պարտադիր պետք է կարողանան մարտադաշտում մեկը մյուսի օգնեն։ Այս մի մեր դասը ռազմական տեղեկատվության է վերաբերում։ Մենք ամբողջ դասարանը բաժանել էինք 3 խմբի։ Տվել էինք առաջադրանք, ընդհանուր թեմա, ռելիեֆի վրա, տարբեր կտրտվածքների վրա մարտական գործողություններ։ Ազատ էր ընտրությունը։ Ջոկերի կազմը, ինչպես տեսնում եք, եւ իրենք ում հետ ինչպես կամեցան, եւ դասասենյակները ինչպես կամեցան, դասասենյակ ինչպես կամեցան, այնտես էլ իրենք դասավորեցին յուրաքանչյուրը իր սեղանը ինչպես դասավորեց, այսինքն ամեն ինչը իրենց հայացողության էինք թողել։ Ինչպես տեսնում եք, սրամիտ երկրորդ խումբը ռազմապար է ապրում, այսինքն նրանք ժամանակը այնպես օգտագործեցին, որ կարողացան նույնիսկ ներկայացնել ռազմական պար եւ ցույց տվեցին լեռներու եւ դրային ծանր մարտերից հետո ինչպես կարող են իրենց հաղթանակել եւ մարտական պար բարել։ Այստեղ մեր երեխաները տեսնում եք ինչպես են բովանդակությունը դարձնում հասկանալ, այսինքն եթե ինչ-որ մեկը չհասկացավ իրենց դասի իմաստը, ապա նրանք կարող են նաև ցուցաբերել իրենց հաղթել։ Հաջորդը մեր դասի վերլուծությունը ունենք շատ գործնական աշխատանք։ Իսկ տարբերակված ուսուցումը ավելի շատ գործնական աշխատանքներին է վերաբերվում, քան թե այլ դասաժամերի շատ պրակտիկա է համար ավելի շատ կարող եմ ասել։ Առարկան ունի շատ գործնական աշխատանքներ։ Եվ մենք այստեղ շարային պատրաստության ժամանակ այն կիրառել ենք տարբերակումը գործողության մեջ։ Դասի նպատակն է ակնկալում են իմ ստաների հաջողությունները, յուրաքանչյուր էլեմենտ կատարվում է մի քանի անգամ եւ ունենում ենք հստակ ժամանակի եւ նպատակին հասնելու կարողություն։ Բոլոր ծանրից պահանջվում է առաջին դասաժամին լսել եւ ճիշտ կատարել հրահանգները առանց շտապելու, որին տրամադրվում է մոտ 10-12 րոպե, 15 րոպե։ 15-20 րոպե ժամանակ տրամադրվում է դասարանի պրակտիկային։ Մենք եք իհարկե որոշում, թե որքան է ամբողջ առաջադրանքի ամենադժվար մասերը։ Եվ ցանկացած սան, որը կարող է 15 րոպեում այդ դժվար վարժությունները կատարել, ապա նրանք դառնում են ուսուցչի օգնականներ։ Եվ յուրաքանչյուր երեխա, յուրաքանչյուր աշակերտ դրան հասնելու ամեն ինչ անում է, որ դառնա ուսուցչի օգնական, ինքը կարողանա սովորեցնել եւ աջակցել իր ընկերներին։ Վերջինիս ինչպես տեսնում եք առաջի պատոհանի մեջ մենք ընդհանուր հրահանգավորում ենք կատարում, երկրորդի մեջ արդեն երկու երեխա միասին են աշխատում, իսկ երրորդի մեջ համազգեստով, եթե այս երեխաներին տեսնում եք, ապա մեր երեխաները համազգեստով միշտ չէ որ համազգեստով են, բայց մենք մեր դպրոցը երկու շքերթի է մասնակցել, մեր դպրոցի սաները եւ Հայաստանի Հանրապետության կազմավորման 25-ամյակին
Եվ Սարդարապատի այսինքն առաջի հանրապետության 100-ամյակի շքերթերին են մասնակցել, ու մեր երեխաները կարողացել են պատրաստել այդ դժվար աշխատանքի տակից։ Յուրաքանչյուր ճիշտ կատարած, այսինքն ինչպես ենք հասնում ենք դրա, յուրաքանչյուր ճիշտ կատարած էլեմենտի համար խրախուսում բարել է ստանում։ Ամենական չէ, որ մենք գնահատում ենք, գնահատում ենք թեմայի վերջում, բայց ընթացքում խրախուսում եմ նրանց։ Խրախուսական խոսքեր կնի, գլուխը շոյել կնի, թե նրանց քաղցր խոսք ասել կնի, ամեն դեպքում երեխան խրախուսում է ամեն ճիշտ կատարած աշխատանքի համար։ Իսկ ովքեր որ թույլ են եւ չեն կարողանում, իհարկե շարայի պատրաստությունը դա դժվար բան է, մենք աշխատում ենք միասին, կողք կողքի։ Ներառական կրթության աշակերտ իհարկե ունենք դասարանում, սկզբում ես եմ աշխատում հետո, երբ որ սկսում եմ որ նա հստակեցրել է իր շարժումները, ապա տրամադրում եմ այդ երեխայի հետ աշխատել իր համադասարանցում, որովհետև նա նրան ավելի կվստահի, ելնելով նրան հոգեբանական վիճակից եւ նրա խոսքը ավելի հասանելի կլինի իրեն։ Երբ նկատում եմ, որ արդեն 1-2 էլեմենտ հստակեցված է, արդեն դասարանում բոլորն են հստակեցրել իրենց էլեմենտները, ապա մենք մի քիչ դադար ենք տալիս, ու այդ մի քանի րոպեի ընթացքում հումորով խրախուսում եմ իրենց, կամ իրենք են իրենց մտորումները պատմում, լարվածությունը թուլանում է երեխաներին, որից հետո ինքնավստահություն է առաջանում իրենց մեջ, ու սկսում են աշխատելու եսերը։ Հետաքրքիր է եւ ուրախալի, որ նպատակի տես հասնում, այսինքն աշակերտները կատարում են վարժությունները ճիշտ հստակի կրում։ Սա նշանակում է, որ հաջորդ դասին եւ դու եւ աշակերտները սպասում եք։ Եվ նույնիսկ լինում են տաններ, որ ցանկություն են հայտնում դասերից հետո մնալ եւ ամբողջովին հատկացնել իրենց առաջ դրված առաջադրանքը, որպեսզի դառնան ուսուցչի օգնականներ։ Ինչ է մեզ տալի շարային պատրաստությունը։ Ինչու ենք մենք դա դասավանդում, ես երմացնում աշակերտների մեջ հենց դա, որ ծնողների համար շատ ցավալի է, որ այդ ժամանակվանից են սկսում արդեն այդ նյութին կամ ծրագրին ծանոթանալ, բայց ես գտնում եմ, որ դա սխալ է, քանի որ պետք է նշեմ, որ շարային պատրաստությունը երեխաների մեջ դաստիարակում է կատարյալ կարգապահություն, զսպվածություն, նրանք գիտեն ինչու համար, զսպված են, գիտեն, որ պետք է արդյունք տան, կատարողականություն, ինքնավստահություն, ինքնուրույնություն, օգնություն եւ փոխօգնություն, մեկ մյուսի նկատմամբ հարգալից վերաբերմունք եւ վստահություն։ Ահա թե ինչ է տալիս մեզ մեր շարային պատրաստությունը 8-րդ դասարանում։ Արդեն 8-րդ դասարանից նա պատասխանատվություն է կրում, ինքը իր առջև։ Իսկ 9-րդ դասարանի համար ես մշակել եմ մի դասաշրջան, որի ծրագրային թեմատիկ անվանումը չեմ գրել, բայց ընդհանուրը ներկայացրել եմ ինչպես է կատարվում, ելնելով մեր դասաժամի ընդլայնված լինելուն։ Ունենք ներառական կրթության երեխա, այսինքն դասարանում կա 22 երեխա։ Դասարանը բաժանված է 3 խմբի, ջոկերի, յուրաքանչյուր ջոկի հրամանատար կազմված է, ջոկերը կազմված են թե աղջիկներից, թե տղաներից, կամ ուժեղ եւ թույլ հնարավորություն ունեցող աշակերտներ։ Ջոկի հրամանատարը պատասխանատվություն է կրում բոլորի համար, բոլորի հաջողությունների եւ անհաջողությունների համար։ Աշակերտներին հանձնարարվել է 3 թեմաներ։ Ջոկերի անդամները անմիջապես խորհրդակցում են մեկը մյուսի հետ եւ ընտրում իրենց ավելի հոգեհարազատ նյութը։ Ներառական կրթության երեխային նրանք դուրս չեն թողնում խմբի աշխատանքներից, որտեղ այդ իրավունքը իրենք չունեն, գիտեն, որ դրա համար իրենք կպատժվեն։ Ջոկերի հրամանատարները կատարել են աշխատանքի բաշխում, յուրաքանչյուրին իր հնարավորությունների չափով, այնպես որ դասարանում պարապորտի ենթարկված աշակերտ չմնա։ Պատրաստվել է տեսահոլովակ, համացանցից ներբեռնել են տարբեր հետաքրքիր նկարներ եւ տեղեկություններ,
նույնիսկ սահմանափակ հնարավորություն ունեցող երեխային հանձնարարել են նկարել, այսինքն տեսարական կրթության երեխային հանձնարարել են իրենց նույնիսկ ինչ-որ բան նկարել, որը արժևորվում է երեխաների կողմից, իսկ Մարիամիկի աչքերը պայծառացել էին, այփերում էին ուրախությունից։ Եվ մի բան էլ ասեմ, որ նույնիսկ ծանոթացել էին հակառակորդ ջոկի հանձնարարությանը և կարողացան հակառակորդ ջոկի աշխատանքին լրացումներ կատարել։ Սրանով մենք ամբողջ նյութը յուրացրեցինք։ Երբ այս մեկը մյուսի նյութի ուսումնասիրությամբ մենք պակաս բաց չթողեցինք։ Երբ անդրադարձ կատարեցի, նկատեցի, թե ինչքան հետաքրքրություններ կա յուրաքանչյուր սանից մեջ։ Ճիշտ աշխատանքի կազմակերպման դեպքում կարելի է հասնել լավագույն արդյունքի և երեխան կլինի արժևորված, իսկ մենք բավարարված։ Այս անգամ ես փորձեցի նույնիսկ գնահատման համակարգը փոխանցել ինձ, թողին եք կատարին իրենց գնահատումները։ Եվ պատկերացրեք, որ շատ ռեալ և ճիշտ ես չսպարկեցի իրենց կատարած գնահատման արդյունքներին։ Իրենք էլ իրենց շատ լավ զգացին, որ իրենց խոսքը գին ունեցավ։ Այսպիսով ես ներկայացրեցի տարբերական տարբերակված ուսուցման բոլոր ձևերը։ Բովանդակությամբ, այսինքն ինչ եմ ես ցանկանում, ինչ է բովանդակությունը։ Ես ցանկանում եմ, որ երեխաները իմանան, հասկանան և կարողանան անել այն, ինչ հրահանգավորված է իրենց։ Գործընթացը բոլոր տեղերում ես բոլորը կիրառեցի, թե ինչպես են սաները բովանդակությունը դարձնում հասկանալի, սաների տարբեր հանձնարարությունների մեջ ներգրաված լինելն է։ Այսինքն նրանք մեր դասի ամբողջ ընթացքում ներգրաված էին։ Արդյունքը, որը ցույց տվեցին սաների պատասխանատվությունը, հետաքրքրություն առարկայի նկատմամբ և պատասխանատվությունը դասի կամ առարկայի նկատմամբ, սա էր իմ նպատակը, որ ես երեխաներին տամ, որին ինձ թվում է ինչ-որ չափով ես հասնում եմ։ Դա ցույց է տալի դասամիջոցների երեխաների կուտակումները իմ դասարանի առջև։ Շատ շնորհակալություն։ Եվ երևի թե անցնենք մեր վերջին խոսնակին այսօրվա։ Տիկին Լենա Գալստյան։ Շնորհակալություն եմ հայտնում Էդուարդին, հատկապես Տիկին Ֆիլոպյանին և Լիլիթի Դեդային ես հետաքրքիր դասընթացի մեծ մասնակից դարձնելու համար։ Շնորհակալ եմ, որ այդ մեթոդներին կարողացանք ծանոթանալ և կարողացանք կիրառել որոշակի ժամանակը կարճ էր, բայց կարողացանք կիրառել այդ մեթոդները մեր դասաժամի ընթացքում։ Ես Գեղարքունիքի մարզիչ եմ, Արտվանիստի միջնակարգ դպրոցի և դասավանդում եմ երկրաչափություն։ Հիմա ես կբացատրեմ, թե ինչպես կարողացա կիրառել մեթոդները իմ դասի ընթացքում։ Ես նախընտրեցի մեթոդներից ընտրել 5 կազմի և կիսվի մեթոդը, որը անընդհատ օգտագործում եմ և շատ հետաքրքիր է անցնում դասի ժամերին։ Իմ գործընկերներս բոլորը շատ լավ ներկայացրեցին բոլոր մեթոդները, նրանք բոլորը մանրամասն և հետաքրքիր ձևով բացատրեցին, եթե ես մի քիչ կարճ բացատրեմ, երևի չի խանգարի։ Հիմա զույգ կազմի և ես դասարանը բաժանել եմ 3-ից 4 հոգանոց խմբերի, այնուհետև յուրաքանչյուր խմբին հանձնարարություն եմ տվել և դասը բացատրելուց հետո նրանց հանձնարարել եմ մի անգամ և կարդան դասը և այնուհետև քննարկեն և խմբում և կողքիների հետ,
հետ կազմելով եւ շատ հետաքրքիր է որ նրանք հետ կազմելով ավելի էին ակտիվանում եւ նրանց մոտ ավելի շատ էր առաջանում հետաքրքրությունը առարկայի նկատմամբ ինչպես նաև ճկուն խմբավորման մեթոդի ժամանակ եւ կիրառում էին զույգեր կազմել եւ կիսվել ընկերոջը հետ, ապա զգում էի, որ նրանք ավելի ակտիվ են, ավելի լավ են սովորում եւ իրար օգնում են ու իմիջայլոց իրար օգնելով նրանք կարողանում էին ավելի լավ պատմել նյութը Սիրով աշխատում էին, ավելի շուտ սովորում էին անհրաժեշտ նյութը, խմբում քննարկման ժամանակ նրանց մոտ զարգանում էր համագործակցություն միմյանց նկատմամբ, օգնել չհասկացած թեմաներին, ինչպես նաև նրանց մոտ ձևավորվում էր խմբում աշխատելու կերպը։ Եվ Իսկ զույգերի դեպքում աշակերտները սովորած գիտելիքները, չիմացածները սովորում էին եւ ոչ միայն գիտելիքը, այլ նաեւ նրանց մոտ զարգանում էր միմյանց հասնելու, օգնելու կարողությունը զարգանում էր։ Ես այդ դասին ներկայացրել էի աշակերտին, ուզում էի բացատրել երկրաչափության հատկանիշները, երկրաչափության թեման 9-րդ դասարանում եռանկյունների նմանության հայտանիշներ թեման էր։ Եվ դասը բացատրելուց հետո նրանց հանձնարարել էի պատասխանել հարցերին եւ խմբերում հարցերը գրելուց հետո կարողանում էին մրցակցել միմյանց հետ, ով որ հարցի եւ որ հարցին որ պատասխանում էր, նույն հարցը դիմում էր նաեւ մյուս աշակերտներին եւ ավելի հետաքրքիր անցնում դասը։ Ես շնորհակալություն եմ հայտնում կրկին Էդու Արմենիային, կրկին Լիլիթի Նիսիտային եւ կներեք, եթե զբաղված եմ եղել ես վերջերը, չեմ կարողացել երևի ավելի լավ պատրաստել եւ շատ շնորհակալ եմ մեր խոսնակներին։ Գործընկերներ ջան, շնորհակալություն։ Մեր կաթսան կարծես թե եռում է, բոլորը կհավաստեն, որովհետև այո, գաղափարները ձեր փորձը տարաբնույթ էին, բազմաբնույթ էին, յուրաքանչյուրը ձեր ժամանակի հնարավորության ներածին չափով փորձել եք մասնակցություն ունենալ, ներկայացնել, որի համար շատ շնորհակալ եմ ձեզ։ Որքան որ հասցրել եմ հետևել զրուցարանի գրառումներին, դրանք բոլորը խրախուսանքի ու շնորհակալության խոսքեր էին, վայելեք, այդ ամբողջը ձերն է։ Ժորժ ջան, քանի որ մեր կաթսան եռացող կաթսայի երկրորդ այսպես ամփոփիչ հանդիպումն էր եւ մեր աշխատանքային օրվա երկրորդ օրվա ավարտն է, եկեք բոլորս իրար ասենք շնորհակալություն, իրար ողջունենք, ծափահարենք, այս բանը մեր սմայլիկներով իրար այսպես տենց տոնական ինչ որ լավ բաներ ասենք, ոգևորենք ու գնանք հանգստանանք, գնանք մեր վաստակած երկրորդ օրվա հանգիստը վայելելու, բայց նորից պարտադիր պայմանով հանդիպելու ենք առավոտյան, որովհետև այսպես վաղը ավելի բուռն է լինելու, ավելի թեժ է լինելու եւ ի վերջո ամփոփումն է լինելու։ Շնորհակալ եմ, եթե որևէ մեկ ասելիք ունի համեցեք, եթե ոչ, գնացինք հանգստանալու։